Շնորհակալություն, առաջին անգամն է, որ Իսրայելի հայկական համայնքը մասնակցում է ժառանգողների համահայկական համաժողովին ու անկեղծ ասած մի փոքր զգուշված եմ, բայց փորձել եմ նաև շատ կարճ համառոտ փորձեմ ներկայացնել մեր հիմնախնդիրները։ Մեր ծավալ արևելքում խոսել այլևս խաղաղության, կայունության, մարդու իրավունքների պաշտպանության, դավանանքի ու կրոնի ազատ պաշտամունքի մասին դարձել է շատ դեպքերում նույնիսկ վտանգավոր ու ցանկալի։ Հիմնախնդիրները բազմաթիվ են ու շատ դեպքերում կրկնվող ու հասկանալի ողջ հայկական սփյուռքի և Հայաստանի Հանրապետության ուշադրությունը տեղի հայկական համայնքների հիմնահարցերի նկատմամբ։ Այս օրերին այս թեմաների մասին շատ է խոսվել և կարծում եմ դեռ շատ է խոսվել։ Ուզենայի ձեր ուշադրությունը մի փոքր շեղել մեր ծավալ արևելքի մեկ այլ ոչ պակաս կարևոր ու հիմնախնդիրներով հարուստ Պաղեստինի ու Իսրայելի հայկական համայնքների հիմնախնդիրները։ 1948 թվականից ի վեր պաշտոնապես ստեղծվեց Իսրայել պետությունը։ Այն իր հետ ծնեց նոր արաբա-իսրայելյան պատերազմներով հակամարտություն և երբեմնի հզոր նախկինում Պաղեստինի, այնուհետև Իսրայելի Պաղեստինի ինքնավար մարզի փաղդացված հայկական համայնքների վիճակն է տարիներով գնալով վարդարացավ և այս ամբողջի համատեքստում ստացվեց այն, ինչ ունենք այսօր։ Սա չի նշանակում, որ հրեա ժողովուրդը Հոլոկոստից հետո պետություն ունենալու իրավունք չուներ կամ էլ արաբները սեփական պետություն ստեղծելու իրավունք չունեն։ Այս թեման մեր քննարկման, քննադատման, այս կամ այն կողմին պաշտպանելու կամ քննադատելու մեխը չէ։ Իսրայելի հայկական համայնքի պաշտոնական տեսակետը հակամարտությունների նկատմամբ չեզոք դիրքն է, ու մեր հայկական իշխանությունն Երուսաղեմի հայոց պատրիարքարանն է պատրիարք քոր գլխավորությամբ։ Քաղաքային համայնքներում բարեբախտաբար կուսակցական բաժանումներ այլևս չկան, իսկ նորաստեղծ համայնքներում, որոնք բաղկացած են կամ համալրվել են նախկին Խորհրդային Միությունից ու Հայաստանի Հանրապետությունից, Իսրայելի մշտական բնակության տեղափոխված ընտանիքների հաշվին պարզապես չկան։ Միայն Երուսաղեմի համայնքը, որտեղ պահպանում է շատ թեթև կուսակցական մրցակցություն, խոսքը տաշնակցականների ու ռանգավարների մասին է։ Երբեմնի հզոր համայնքն այսօր նոսրացելով Երուսաղեմի հայկական թաղամասում ապրում է ոչ ավելի քան 2000 հայ։ Ողջ Իսրայելի տարածքում այսօր հազիվ թե 7000 հայ ապրում։ Նախկինում միայն Երուսաղեմի հայկական թաղամասում մոտ 10000 հայ էր հաշվում, որոնց ձեռքերում էր գտնվում նույն քաղաքի ոսկերչության, արծաթագործության ոլորտը, 11 խանութներ կային նույն թաղամասում։ Իսկ Պաղեստինում այսօր հայեր գրեթե չկան, միայն Բեթլեհեմում էր իր շրջակա տարածքներում ընդամենը մի քանի ընտանիք նաև Ռամալայում։ Նրանք արդեն վաղուց հայերին չեն խոսում, այս համայնքը չգիտեմ, կարող ենք համարել արդեն կորսված, Գազայի գոտում հայկական համայնք ընդհանրապես չկա, Պաղեստինում ապրում է ընդհանուր թվով 400 արաբախոս հայ, որոնք միայն այցելում են հայկական եկեղեցի Բեթլեհեմում։ Սա է իրականությունն է։ Այսօր ունենք բազմաթիվ հիմնախնդիրներ Երուսաղեմում, երկրի կենտրոնում նաև խոսքը ուզում եմ նաև մի փոքր ներկայացնել նաև երկրի կենտրոնում ապրող նոր ձևավորվող համայնքների մասին պատմել։ Երկրի կենտրոնում մեր երեխաները հաջողվում են հրեական դպրոցներ, այստեղ են բացվում են կիրակնօրյա դպրոցներ, որոնք ու խմբակներ նաև, որոնք չեն կարող ուզել դերի հայկական համայնքի հայապահպանման խնդիրները։ Մեկ այլ խնդիր է նաև մեզանում հրեական բանակ զորակոչվելու խնդիրը։ Պաստորեն Երուսաղեմի հայկական թաղամասի բնակիչների քաղաքացիության հարցը նաև հիմնախնդիր, ու այս բոլորի համատեքստում ամենակարևորը հայկական հողերի, մեր կալվածքների, քրիստոնեական սրբավայրերի ու մեր իրավունքների պաշտպանության հարցն է, որն էլ բացի իսրայելահայերից կարծես թե ոչ մեկին այսօր չի հետաքրքրում։ Վերջին տարիներին Բեթլեհեմում Սուրբ Ծննդյան տաճարում հունական արաբ ոգևորականների ու հայերի միջև բռնկվող այսպես կոչված ավերամարտերը շատ վատ են լուսաբանվում հայկական լրատվամիջոցների կողմից։ Այսպիսի հերթական սկանդալից հետո և դրոպեններ անց միջազգային լրատվական կենտրոն են այս սադրանքներն այսպես տարածում են համացանցում, Հայաստանում բազմաթիվ լրատվամիջոցներ, եթե չասենք քննադատական, այլ մեղմ ասած ոչ ճիշտ են մեկնաբանում կատարվածը։ Սրանից հետո անմիջապես կապ է հաստատում այս կամ այն հեռուստատեսության գործընկերների հետ ու ներկայացնում է եղելությունը։ Ցավային այն, որ այսօր յուրաքանչյուր լրատվամիջոց ունի հնարավորություն զանգահարելու Երուսաղեմի հայոց պատրիարքարանին, և նաև ինչու՞ չէ, նաև մեզ ճշտելու, թե ինչ է իրականում տեղի ունեցած։ Սրա փոխարեն գերադասում են ռուսական լրատվամիջոցներից ռուսական տեղեկությունների վերսներ, որոնք իհարկե պրովոս լավ են, այսինքն հունների շահերից են խոսում։ Մեր գրոպը խնդրում եմ Ուրեմն,
Խոսելով էլ Արաբա-Իսրայելյան հակամարտության մասին եւ դրա արդյունքների ազդեցությանը դերի հայկական համայնքի վրա, ապա հայկական լրատվամիջոցների, չասեմ կողմնական, այլ ավելի անտարբեր եղան 50-որ տևած եւ 50-որ շարունակ հրդեհարանների դիրախում հայտնված 5000 հայ ճակատագրի 5000 հայ ճակատագրի նկատմամբ։ Միակ հայ լրագրողը, որ կապ էր հաստատել մեր հետ, Արմենիուս հեռուստաընկերության լրագրող Վարդան Կարոզյանն էր։ Հարցազրույցներ կային միայն Երուսաղեմի այս պատրիարքանի արտաքին եւ ինչ-որ գերեզական կապերի բաժնի վարիչ այս արքեպիսկոպոս Շիրվանյանի հետ, ու հարցազրույցները մեծամասամբ վերաբերում են Երուսաղեմի հայությանը, այլ ոչ թե հարավային կենտրոնական քաղաքներում բնակվող մեր հայրենակիցներին, որոնք 50 օրվա ընթացքում 5-6 անգամ օրական կտրվածքով երեխաներին կրտած 30 վայրկյան ընթացքում պետք է հասնեին ռմբապաստարաններ։ Ահա սա իրականությունը, որը բնութագրվում է մեկ բառով՝ անտարբերություն։ Մենք լավ գիտենք, թե ինչպիսի սոցիալական հիմնախնդիրներ կան այսօր մեր հայրենիքում, բայց երբ ալբանյակային հայկական հերոս տարիքներն ես դիտում, ապա հիմնախնդիրների մասին չէ, որ տեղեկություններ են հաղորդում։ Դե ուրեմն Սփյուռքի մասին էլ կարելի ավելի շատ խոսել, որը ցավոք սրտի սկսել է տարեստարի խոշորնալ Հայաստանից արտագաղթի շնորհիվ։ Հարցի լուծումն էլ շատ պարզ է, երջանկահիշատակ Երուսաղեմի հայոց պատրիարք Թորքոմ արքեպիսկոպոս Մանուկյանը միշտ կրկնում է. յուրաքանչյուր հայ իր կյանքի ընթացքում առնվազն 7 անգամ պետք է Երուսաղեմ ուխտի գա։ Դե բոլորի ուրեմն սպասում ենք Երուսաղեմում եւ հայկական զանգվածային լրատվամիջոցներին, թե Սփյուռքում, թե Հայաստանում եւ թե նույնիսկ արաբական երկրներում ոչ են կանում չանտեսել Սփյուռքը ու Սփյուռքը Երուսաղեմը, մենք ենք ձերնիկ։